Հակառակորդը արդեն մի քանի օր է ռմբակոծում է ոչ միայն բնակավայրերը, այլ Ստեփանակերտը, Սմերչով, Պոլոնեզով, տարբեր ամենաժամանակակից հերահար հրթիռային համակարգերով. Ամեն վարկյան Ստեփանակերտի գլխին պտտվում է տարբեր անօթաչու սարքեր և չեն դադարում հրթիռակոծել Ստեփանակերտը։ Եվ այսօր առաջին անգամ իմ հրամանով Արցախի զինված ուժերի ստորաբաժանումների հրթիռային համազարկ են տվել, նշել էի ժամանակին, հուշել էի ժամանակին, զգուշացրել էի ժամանակին, Գանձակ քաղաքին։ Ափսոսում եմ, որ մեր պատմական Գանձակին, Գանջային, Կիրովաբադին մենք նրանց զինվորական մշտական տեղակայման վայրերին խփել ենք։ Խփել ենք, որովհետև նրանք են պարտադրել։ Ուշքի եկեք, ուշքի եկեք, որովհետև շարունակելու ենք այլ քաղաքների և եթե անհրաժեշտություն լինի ավելի մեծ քաղաքների։ Այդ կրակը եղել է նախազգուշացման կրակ։ Ի դեպ, հրամայել եմ դադարեցնել որոշ ժամանակ խոշոր քաղաքների վրա հրթիռային և հրետանակոծությունը, ժամանակ տալով հակառակորդին։ Հեռու պահեք խաղաղ բնակությունը։ Ուզում եմ հայտարել, որ արդեն այդ հրամանը իմ կողմից եղել է։ Դադարեցնել կրակը խոշոր տրամաչափի հրթիռային և հրետանային միջոցներից խոշոր բնակավայրերի ուղղությամբ։ Դուք եք սկսել այս պատերազմը, դուք եք առաջին հերթին խախտել հումանիզմի կանոնները, թիրախավորելով խաղաղ բնակությունը։ Ժամանակ ունեք, մտածեք, շարունակելու ենք, նշում եմ, մինչև վերջ, մինչև վերջին մարդը, մինչև վերջին զինվորը պատրաստ ենք զոհվելու, անհնարին է նման պարագայում հաղթել։ Ուզում եմ պոչանել իմ հայրենակիցներին, սիրելի հայրենակիցներ, Սփյուռքում և Հայաստանում, իրականում սա սրբազան պատերազմ է, հայրենական պատերազմ է։ Ուզում եմ, որ շարունակվի մնալ այս համախմբվածությունը, առաջին հերթին օգնելու մեր տարահանվազներին, նրանք, ովքեր կարիք ունեն։ Ուզում եմ համախմբվենք իշխանությունների շուրջը, որովհետև այսօր, քան երբևէ, Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության իշխանության դերը բարձր է, մեծ է, պատասխանատու է, վճռական վճռորոշ է։ Ուզում եմ, որ այդ աջակցությունը շարունակի մնալ Հայաստանի իշխանության հետ կապված և Արցախի իշխանությունների նկատմամբ։ Ուզում եմ պայքարենք բոլորս միասին Ադրբեջանի դեմ, բայց ոչ ադրբեջանցիների դեմ։ Ես ուզում եմ մեր հայերը գիտակցեն, որ գերի է Ադրբեջանի ժողովուրդը բռնապետ իշխանության և Թուրքիայի ձեռքին, որտեղ այո նրանց կեղծ աշխարհաքաղաքական ձգտումների և իշխանությունը պահելու մոլուցքի պատճառով տարապում են։ Տարապում են, որտեղ այս ամբողջի պրոբլեմները, այս ամբողջի հետևանքները խաղաղ ժողովուրդն է քաղելու։ Դրա համար Ադրբեջանի ժողովուրդը ևս դուժող կողմ է լինելու իր իշխանության և Թուրքիայի ձեռքին։ Դրա համար մենք պետք է պայքարենք միասնական աշխարհով մեկ Ադրբեջանի իշխանության դեմ։ Եվ այդ պայքարի ձևերը դու գիտեք։ Պայքարեք քաղաքակիրթ եղանակով այս փուլում, բայց նշում եմ այս փուլում։ Ես նշել եմ, որ ամեն ինչի համար պատասխան է տալու Ալիևի ընտանիքը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ, սիրելի հայրենակիցներ, համախմբվածության առումով, և ուզում եմ, որ պատրաստ լինենք առաջին հերթին մեր կյանքի գնով պաշտպանելու մեր հողը, մեր հայրենին և մեր սերունդների ապագան։ Հաղթանակը մեռնել լինելու, չկասկածեք։